Թատերաշրջանը բացված է Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնը տարին սկսվում է նոր բեմադրությամբ։ 2017-ը խոստանում է լինել բեղմնավոր ստեղծագործական տարի աճեմյանցիների և գյումրեցիների համար։ Նոր ներկայացումը դեռ սկիզբն է, հանդիսատեսը հնարավորություն կունենա հիանալու նոր բեմադրություններով։ Եվ ձեր թատին ենք ներկայացնում Զորայր Խալափյանի տարբեր նվագներ լիրիկական կատակերպությունը։ Ներկայացման ռեժիսորը թատրոնի ռեժիսոր, երկար տարիներ արդեն աշխատում է Ասպրան Բաղդասարյանն է։ Նկարչական ձևավորումը և զգեստները Անտոն Քեշիշյանը։ Ներկայացման մեջ ընդգրկված է թատրոնի ամբողջ ստեղծագործական խումբը, նաև ուսանողներ։ Կարծում եմ, որ հանդիսատեսը կսիրի այս ներկայացումը և շատ երկար տարիներ այս ներկայացումը կմնա մեր խաղացանքում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, ձեզ բարի դիտման ցանկանում։ Ներկայացման մեջ ներկայացված է մի սիրո պատմություն բեմադրված Զորայր Խալափյանի համանուն պատմվածքի հիման վրա։ Ըստ բեմադրող ռեժիսոր Ասպրան Բաղդասարյանի շատ կարևոր է անդրադառնալ մեր հայ կրողներին։ Ինձ թվում է, մենք պետք է անդրադառնանք մեր հայ հեղինակներին, և Զորայր Խալափյանը բավականին լուրջ դեմք է քաղաքական մեջ, դրամատուրգիայի մեջ, դրա համար ժամանակ առաջ, մի 20-25 տարի առաջ բեմադրվել է տարբեր նվագները, բայց եղել է ժանրը կոմեդիա։ Հիմա ավելի շատ լիրիկական կոմեդիա է, որովհետև ավելի ցցուն ենք ուզել ներկայացնել սերը, սիրո պատմությունը, մարդու դարդը, ցավը, զգացմունքները եւ ամեն ինչը։ Դերասանների գերակշռ մասը երիտասարդներ են, բեմում են նաեւ ավագ սերնդի ներկայացուցիչները։ Սա ներկայացում է կյանքի, սիրո եւ ընկերության մասին, այն բոլոր տարիքային խմբերի համար է, կյանքի պարտությունների միևնույն ժամանակ պարզ մարդկային հարաբերությունների մասին։ Համ երիտասարդներին, համ էլ միջին հասակի մարդկանց։ Նույնիսկ մեծահասակներին է, խրատական ինչ-որ մոտիվներ կա։ Գրկված են երիտասարդ դերասաններ, իրենց խաղը շատ հաճելի է։ Դաստիարակչական նշանակություն ունի այս ներկայացումը, մեծ հաջողությամբ դիտում ենք։ Ներկայացման մեջ խոսվում է նաև պատանեկան սիրո, ուժեղ և թույլ մարդ լինելու պայքարի մասին։ Կյանքը միշտ չէ, որ հաճելի անակնկալներ է մատուցում, դրանք կարող են նաև դառը լինել։ Մեկը հան ու նրանց աղջիկը վաղուց իրար է։ Հա, շուտով պիտի փսակի ժամանակի հարցը։ Հա, Վանոս Գևորգյան ջան։ Ունեմ մի աղջիկ, ունեմ 35 տարեկան ու մի կես կյանքի գնով ունեցել եմ, որ դամ ահարոնին ու իր կնքան պահի, ես էլ մնամ դատակ։ Հա, ես էլ իքալյան տղա ունեմ, դամ որ ձեր պահեմ։ Ազնիվ ընկերության մասին է, որ ընկերը ավելի շատ է մտածում իր ընկերոջ մասին, քան իր մասին։ Սիրո մասին է, կնոջ մասին է, որը կենցաղից մի քիչ դուրս պիտի գա, կին պիտի իրենից գա, որպեսզի ամուսինը չհիասթափվի, շատ բաների մասին է, շատ բազմաշերտ է ներկայացումը, թեման շատ բազմաշերտ է, դրա համար ինձ դուր եկավ Զորայր Խալափյանի այս գործը։ Տարբեր նվագները միական ակնկալը չէ։ Այս տարի թատրոնը կանդրադառնա բավականին շատ հայ հեղինակների, ինչը գյումրեցիների համար ավելի ճանաչելի կդարձնի սեփական արժեքները։ Արման Գևորգյան, Արման Կասպարյան, Օրագիծ։